Հայաստանյան առաքելական եկեղեցին երբևէ որևէ կառույցի, որևէ պետության ենթակա կառույց չի եղել, քանի որ եկեղեցին ի սկզբանե գործելով անշուշտ պետության սահմաններում եւ սահմաններից դուրս առաջնորդվել է եկեղեցուն հատուկ, ոչ միայն հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն, այլ ընդհանրապես ընդհանրական եկեղեցուն հատուկ տեղական, տիեզերական եւ ազգային եկեղեցական ժողովների կանոններով։ Այդ կանոնները գործում են առ այսօր եւ եկեղեցին այսօր եւս խիստ ինքնավար կառույց է, ինչպես նշեցի, վերպետական կառույց է, եւ եթե գնանք ավետարանական ճշմարտություններին, երբ Քրիստոսին նմանատիպ հարցեր էին տալիս, նա պատասխանում էր, որ կայսերը կայսեր, Աստծունը Աստծուն, իսկ ավելի որոշակի ասում էր՝ իմ իշխանությունը այս աշխարհից չէ։ Եկեղեցու իշխանությունը այս աշխարհից չէ։ Շատերն են փորձել մեր եկեղեցուն կրոնական, քաղաքական իմաստով ենթարկեցնել, բայց եկեղեցին դարեր շարունակ մաքառել է եւ առ այսօր հայոց եկեղեցին կանգուն է եւ ինքնավար։